քրեական պրակտիկայում էլի մենակ հոգնելուց թե որովհետև դատախազը այդպես արձանագրումներ անում ես մտածեցի կարող է սխալ եմ անում որ ջուր եմ խմում չդատեն ասենք հանկարծ ասեն ջուր ա խմում որովհետև եթե ես մեղադրանքով ինձ բերել են դատում են կարա մի օր ջուր խմելու համար չէ մանավանդ որ Երևանում ջուր են խմում շինուհայրցիները մնում են առանց ջուր Երևանում ատամ են լվանում իրանք մնում են առանց ջուր այլ կարող է այդ ջուր խմելը դառնա փորձանք մեր գլխին այո շնորհակալություն Պարոն Ղազարյան, միջնորդություն ներկայացրեցիք, չքննարկվեց, ուշացած համարվեց, ամեն դեպքում քրեական վարույթը ուզում եք կարճվեր։ Խնդրեմ ավելի մատչելի ներկայացնեք այդ 3 հիմքերը, որոնք նշեցիք այնտեղ։ Գիտեք ինչ, ես շատ զարմացած եմ, որ դատանը նման դիրքորոշում արտահայտեց, որովհետև դատանը հիմա քրեական դատավարության օրենսգրքով հանդիսանում է վարույթ իրականացնող մարմին։ Եվ եթե վարույթ իրականացնող քննիչը ցանկացած օր, ցանկացած պահի վարույթի ցանկացած փուլում կարող է վարույթը կարճել։ Ես ուզում եմ անել դատարանը ինչի է կաշկանդված։ Վկայակոչվում է մի հոդված, որտեղ վարույթի հարցը պետք է անպայման քննարկվի, այսինքն պարտադիր պիտի քննարկվի։ Բայց դա չի նշանակում, որ այլ փուլերում դա չի կարող քննարկվել։ Առավել ևս, որ մեր միջնորդության հիմքում դատարանի նախորդ նիստում արտահայտած դիրքորոշումներ։ Մենք միջնորդություն ենք ներկայացնում, ասում ենք ՍԴ դատավորներին, բերեք ճանաչենք որպես տուժող։ Դատարանն ասում է, չէ, նրանք իրանց համար ֆիզիկական անձինք են, մասնակից չեն այս գործ, բայց եթե իրանք տուժող չեն։ Ես ինչ եմ մեղադրյալ։ Հարցը չի առավել հոդվածը քրեական օրենսգրքի որ նախատեսված է, որ անպայման պիտի տուժող լինի, պաշտոններով է նշանակված թե ով պիտի լինի տուժ։ Ասում ենք հարգարժան դատարան, եթե նախորդ նիստում դուք ասում եք, որ նրանք տուժող չեն, նշանակում է այս քրեական գործը գոյություն չունի։ Եվ խնդրում ենք այդ հիմքով ձեր դիրքորոշումը հիմք ընդունելով սա կարճեք։ Պլյուս նաև այն հանգամանքը, որ վարույթի հիմքը հանդիսացել է ոչ իրավաչափ փաստաթուղթ, այսինքն մեկը մեկի նամակ է գրում, ես դատվում եմ, սենց բանալ եմ։ Հիմա գիտեք, ասենք Ալեքսանդր Սիամանթոյի նամակները վերց են գնային, ով մնա նամակ գրել, տարեն մարդ դատեն։ Դες ո՞նց կլինի։ Այդ ոչ իրավաչափություն հիմա պարոն Մելիքյանն ասում է, որ իմ իրավաբանն է, ես նոր մարդ եմ, ես իրավունքը նոր եմ յուրացնում Եվ իմ ասածների մեջ ոչ մի սխալ բան բացի դրանից որ չկա, ինձ չի հետաքրքրում, ինչ պրակտիկա է եղել մինչև հիմա, ոնց են առաջնորդվել։ Ես նայում եմ օրենքները, ասում են իրավաբանա թե իրավաբան չի, ինչ կապ ունի։ Հայերեն գիտի մարդը։ Հայերեն իմացող ցանկացած մարդ կարա կարդա քրեական դատավարության օրենսգիրքը։ Եվ ես կարդում եմ այդ օրենսգիրքը եւ այնտեղ չեմ տեսնում որևէ սահմանափակում, որը դատարանը ընդունելով, հիմք ընդունելով որոշումներ է կայացնում։ Եվ ես կարծում եմ, որ այս վարույթը սենց տենես պետքա կարճվի եւ նկատում եմ նաեւ հանրային մեղադողի անթույլատրելի դիրքորոշումը, որը բազմիցս արժանացավ դատարանի դիտողությանը, որ ասենք անհարկի միջամտություններ, իմ խոսքը, այսինքն փաստորեն իրանք ուզում են թույլ չտան, որ ես նույնիսկ իմ պաշտպանական իրավունքներից օգտվեմ։ Այսինքն նույնիսկ ներկայացնում են մոտեցումները եւ իմ կարծիքով են ապուրինությունները, որ թույլ է տվել նախաքննական մարմինը նախաքննության ընթացքում ժամանակ այսօրվա նիստի սահմանափակվեց, եթե հաջորդ նիստին ներկայացնեք, ես ամսաթվերով ունեմ արձանագրված, թե իրանք ինչ են արել։ Ես նստեք դրանք կարդացել եմ այն ամենատարրերով ճշտությամբ, ամսաթվերով ինչ գործողություններ են արել եւ դուք հաջորդ նիստին հիմա շատ բան չասեմ, կլսեք բացահայտումներ, որոնք ցույց են տալի այս գործի դատարկ տեսեք ես կիսատ մնա, չէ՞, ինչ կապված է Էդգար Ղազարյանի ծանր հանցագործությունների քննության բաժին։ Ես ճիշտ ասած մի հատ ցուցանակ եմ ուզում պատվիրեմ Ասենք Էդգար Ղազարյանի անվան քննչական կոմիտեի ծանր հանցագործությունների քննության բաժին։ Տանենք կպցնենք այդ բաժնի վրա, որովհետև ինչքան գործ կա, ես չնայած դրա հետևանքները պատկերացնում եմ, որովհետև մի հատ գեներալյանով Շիրակի մարզում մի գյուղում լսարան էին անվանակոչը, մարզպետին հանեն այդ գործի համար։ Հիմա չգիտեմ, այս ցուցանակ, ասենք արդյոք արժի որ քննչական կոմիտեի այդ վարչությունը անվանակոչվի իմ անունով, բայց դրա առիթը արդեն կա, որովհետև 4 գործ 4-ն էլ Էդգար Ղազարյանը տարած ծանր հանցագործություն, այսինքն վախենաս մարդիկից փողոցում տենային վախենա փողնաս, այս ծանր հանցագործը, այդ ծանր հանցագործն է։ Ջուր եք խմում։ Չէ, բան է, այդքան այդ միազել եմ հատ ջուր է խմում, այլ դրանն է ասում։ Շնորհակալություն։ Հիմա ձեր պաշտպանվելու իրավունքը սահմանափակումների ներքո եք, դատավորները կարծես թե ինչ-որ մի ակնարկ արեց, որ ձեր խոսքի մեջ լինեք, այսինքն դուք հիմա հնարավորություն ունեք պաշտպանվելու։ Ախ, չգիտեմ, դատավորը նախորդ նիստում ասաց, որ իմ բանավոր որ լսեցի տեսագրությունն եկա, ասում է բացառապես ՀՀ պաշտոնյանի, այսինքն ես հասկացա, որ պիտի Հայաստանի պաշտոնյաների հասցեին իմ խոսքում զգույշ լինեմ։
Հիմա ուզում փոսեցի բարձաբանում ստանալ, ասենք մի հատ անհաջող բան եմ լսել մի հատ Ադրբեջանի դատավորի մասին, ինչ որ ավանակի հետ առնչվել է, բայց հիմա չեմ անում, ասեմ, չասեմ, ինչ որ շատ տհաճ պատմություն է, հետո դրանից հետո ինքը մահացել։ Հիմա ասեք չեմ անում, դա ասեմ, չասեմ, անավանդ ավանակի հետ կապված է, այդ ավանակն էլ պարզ չի, էլի ամենաբարձր զռացողն է այդ նախիրի մեջ թե չէ։ Չեմ անում, ո՞նց անեմ, երևի չասեմ, էլի, չասեմ, հա։ Այսինքն դուք կարող եք դատարանին դիմել, որպեսզի ձեր խոսքի պաշտպանվելու ազատություն տա, այսինքն նախորդ սահմանափակումը գոնե վերացնի, որ դուք կարողանաք Փորձենք, խելամիտ է ձեր հարցադրումը, կարծում եմ, որ արժի, որովհետև եթե դա պետք է սահմանափակի իմ դատավարական պաշտպանական իրավունքները, կարծում եմ դա խնդիր կլինի, բայց այն ինչ որ ամենայն դեպս ես ասել եմ եւ մեղադրական եզրակացության մեջ կա, կարծում եմ դա վերարտադրել է եւ դրա կապակցությամբ իմ դիրքորոշում հայտնել է, ոնց որ հասկացա նաեւ դատարանի դիրքորոշումից այդ սահմանափակումներին չի վերաբերում։ Շնորհակալություն։ Այսքանով ավարտում ենք մեր ուղի